Այսքան զանգել կլինի, որ դու ես զանգում Սլավ։ Ինչ անեմ, վրաս հարցը։ Ինչ, կարողա գտել եմ պալաչին։ Չէ, ուրիշ թեմայով եմ զանգել։ Չես ճոգում, որ այսօր բոլոր թեմաները բացի Արամիկի թեմայից ինձ հետաքրքիր չեն։ Ժանոյնա վերաբերվում։ Ինչ կա Ժանոյի վրա։ Խառնա։ Էս լավ օրի չի։ Ոլը մի հատ կոնկրետացի ինչ է եղել։ Ծեցվելա։ Ես չեմ տեսել ճիշտը, բայց մարդիկ ասում են քյուֆտը դարը։ Ո՞վ է արել։ Կաֆեի տերերը։ Բա հիմա ուր է։ Հիվանդանոցում է։ Պատրաստում եմ գնամ մոտը, բայց ասեցի մի հատ քեզ տեղյակ պահեմ։ Ծա։ Արի ինձ էլ վերցրու, միասին գնանք։